Ողջույն, սիրելի հայրենակիցներ, մեզ հետևող։ Գիտեք, իմ համար արդեն սովորական է դարձել նույն ավագանու դահլիճում ամեն նիստին առնվազն 7-8 ելույթ միայն ինձ էր նվիրվում, դրանից մի քանի անգամ ավել մեր ֆրակցիային։ Ստեղ կրկնվում է, ՔՊ-ի ձեռագիրը նույնն է։ Շատ կցանկանայի Բաբկենը Թունյան այստեղ ելներ, մի քանի հարց ունեի, էլի անկեղծ։ Երեկ ելույթ էր ունենում այստեղ Բաբկենը Թունյան, ասում էր պետությունը ֆինանսավորում չի արել, ֆինանս չի տվել Հայփոստին։ Գիտեք, երկու դրվագ ներկայացնեմ, պարոն Հարությունյան, ձեր փոխարեն սմաբիդն է, էլի։ Ձեր կատարած աշխատանքը, երբ որ կառավարության ժողովուրդ, այս կառավարության որոշումն է, 15 օգոստոս 2024 թվականի 1291 N որոշումը, որով կառավարությունը 1 միլիարդ 951 միլիոն դրամ տրամադրել է Հայփոստին կանոնադրական կապիտալի համալրում։ Դուք գիտակցել եք, որ Հայփոստը կսննկանա, կփակվի այդ ընկերությունը, ու կառավարությունը, անկախ իմ վերաբերմունքից Նիկոլ Փաշինյանին եւ ձեզ, գիտակցել եք ու այդ գումարը տվել եք ֆինանսավորումը, բայց մենակ այսքանով չեք բավարարվել, պարոն Հարությունյան։ Հաջորդ տարի, ժողովուրդ, ներկայացնում եմ հաշվետվությունը, որը հրապարակված է, բաց աղբյուր։ Բաժնետոմսի օտարումից մուտքեր միլիարդ 357 միլիոն դրամ։ Ժողովուրդ, գիտեք ինչ ա տեղի ունեցել։ Բոլորդ ընդունում եք, չէ՞ որ Հայփոստի բաժնետերը պետությունն է։ Պետությունը օտարել է բաժնետոմսեր, բայց Հայփոստինը չէ։ Ստեղ իմ մասնագիտական վերլուծությամբ գալիս եմ նրան, որ Սարյանի վրայի փոստի շենքը որ վաճառել եք, ժողովուրդ, առանձին բաժնետեր իրական ինչ-որ մի բան եք ստեղծել, ու այդ փողը նույնպես ուղղել եք Հայփոստին։ Ու ճիշտ եք արել, պարոն Հարությունյան, որովհետև ուղղել եք, որպեսզի Հայփոստը չսննկանա ու կարողանան աշխատավարձ տալ։ Ստեղ գիտեք ինչն է հետաքրքիր, որ ինձ մնում է մի բան ու ձեզ. օգնություն խնդրենք Սարիկ Մինասյանին ու սկսենք անիծել ուրացողներին։ Ո՞նց կարելի է ուրանալ կառավարության տված փողն ու այդ աշխատանքը։ Ո՞նց։ Բաբկենը Թունյան նաև ասում էր, որ աշխատանքային ֆոնդը չի ավելացել։ 19 թվականին ըստ Գրանդ Տորոնտոյի կատարած աուդիտի եղել է 770 միլիոն։ Այսօր միլիարդ 300 միլիոն է, ժողովուրդ։ Մյուս մանիպուլյացիան էլի, ժողովուրդ, կներեք, էլի, քաղաքական բեզաչոտնիկությունը բարեկիրթ ոնց կլինի ասել, որ ես կուլտուրական արտահայտվեմ։ Անպատասխանատվությունը, ժողովուրդ ջան։ Հիմի ես ինչ եմ ուզում ասել, էլի, ժողովուրդ։ Երբ որ ասում եմ, որ Հայփոստը, ժողովուրդ, վնասով չի եղել, բնականաբար տարին երբ որ ավարտվում է, ստեղ կան մարդիկ, ովքեր մեծ ընկերություններ ղեկավարել են, պատկերացնում են։ Եթե ընկերությունը լինում է մինուսով, ինչ որ մի ձև պիտի այդ բացը լրացվի։ Չի կարա տենց փակվի։ Կամ պիտի վարկ վերցնես, կամ սեփականատերը պիտի կանոնադրական կապիտալի համալրում անի, կամ փոխառություն տրամադրի, որ այդ ընկերությունը ուղղակի չվերանա։ Այս պարագայում պետությունը, էլի եմ ասում, անկախ իմ վերաբերմունքից ձեզ եւ Նիկոլ Փաշինյանին, ճիշտ արել որ տվել է Հայփոստին, բայց ուրանալ էսի, դա ցույց է տալիս Կոնջորյանն ասում էր ձեր տնտեսագիտական գիտելիքները, էս չի ձեր տնտեսագիտական գիտելիքները։ Իհարկե իմ ու ձեր տնտեսագիտական գիտելիքները անհամատեղելի են ու չի կարող համեմատվել։ Տարբեր հարթություններ է, դուք չգիտեք ինչ աշխարհում եք ապրում, ոնց եք լինում։ Բայց քանի որ վերջին անգամ ես կանդրադառնամ այս թեմային, պարոն Ալեքսյան, դուք ասացիք, որ ես Կոնջորյանին կամ ոչ մեկ չանդրադարձավ այդ մարդու կերպարին կամ խնդրին։ Անկեղծ չէի, գիտեք, որովհետև ես ինչում եմ հստակ հղում անելով, ոչ թե անպատասխանատու օդի մեջ ասեմ Պողոսը, Պետրոսը, ժողովուրդը, չգիտես, տենց մարդ եղել ա թե չէ, ասեցի, գիտեք ինչ կա, այդ ընկերության իմ հետ կապ չունի, ես կանի թափով հաղթեմ գնամ, եթե իմ աղբերն ա, թե ոստիկանություն պիտի դիմեք ու քննչական։ Ես ուղիղ մեղադրել եմ, դա հովանավորչություն ա, ժողովուրդ։ Եթե դու տեսնում ես, որ հանցագործություն ա ու ձեն չես անում, ժողովուրդ, դա նորմալ չի, առավել եւս բարձր պետական պաշտոնյային։ Մի հատ էլ գամ, շնորհակալություն, պարոն Կոնջյան, ասեմ, վերջին անգամ եմ անդրադառնալու այս թեմային, այս դահլիճում, շնորհակալություն, որ ստիպեցիք մեկ անգամ եւս ավելի խորքային ուսումնասիրել ձեր կնոջ հայտարարագիրը, կնոջ անունը չեմ տա, ձեր հայտարարագիրը մեկ միավոր վերցրած, որ դուք ասում եք, ու ստեղ էլ հետաքրքիր։ Ներողություն, մի փոքր երևի սխալվել էի, հիմա ես ուղղեմ այդ իմ սխալը։ Տեսեք, Հայկ Կոնջորյանի ընտանիքին կնոջն ա վերաբերում, ուղղակի կնոջ անունը էլ չեմ տալիս։ Եկամուտը եղել ա 43 միլիոն, գումարած 6 միլիոն էլ եկամտահարկի վերադարձը։ 49,8 միլիոն դրամ այս մարդիկ ընտանիքում փող ա եկել, իրա կնոջը միայն։ Այդտեղից ծախս արել են 5,1 միլիոն դրամը, ժողովուրդ, հանգստի վրա, 8,6 միլիոնը վարկ մարելու վրա, 4,5 միլիոն դրամ կանխիկ գումարի տարբերությունն ավելացել, ժողովուրդ։ Այն բանկային հաշվին է 500,000 պակաս ա եղել, դա չեմ հաշվում։ Տարբերությունը 31 միլիոն դրամ չկա, անհետացել է։ Փորձեցի հասկանալ, ես մտածում էի, որ այս եկամտահարկը, ներողություն, ավարտեմ, վարկը պիտի հիպոթեկի պակաս էր, բայց արի ու տես, Հետքի մի հատ հոդված կարդացի, ժողովուրդ, որտեղ որ ասում էր, որ այդ տան արժեքը, որը որ ձեռք են բերել, եղել է 75 միլիոն, ձևակերպել են 55, որ եկամտահարկի վերադարձի մասին օրենքից օգտվեն։ Ոնց որ 20 միլիոն ստեղ է լինում, 31 միլիոն ստեղ է լինում։ Չգիտեմ, ժողովուրդ, ասում եմ, վերջի անգամ եմ ես անդրադառնում։ Ու շնորհակալություն, բնականաբար, պարոն Կոնջորյան, ես ձեր այդ պահվածքը, որ դուք չունենայիք ամբիոնին, չէի անդրադառնա, բայց ձեր իմ գնահատման ոչ բարեկիրթ ելույթը այս ամբիոնից ստիպեց, որ մեկ անգամ եւս խորքային անդրադառնալ։ Ու մեկ անգամ էլ, պարոն Հարությունյան, պետք չի, անկախ նրանից ձեր դիմացը ով է, ձեր կատարած աշխատանքը տենց փոշիացնել ու չգնահատել։ Էլի եմ ասում, անեծք ուրացողներին։ Հիմա շարունակեմ, պարոն Ալեքսանյան, հիմի որ դուք ասում եք մանկապարտեզներից կամ մյուսից, դուք գիտեք Երևան քաղաքում, օրինակ, քանի տարում են մանկապարտեզ սարքում, վերանորոգում։ Հə? 6, 7, 8 տարի ա տևում ու չեն ավարտում։ Կառուցած մանկապարտեզներից, ստեղ ով համարձակություն կունենա, եկեք միասին գնանք, օրինակ, 95, 105, 137 մանկապարտեզները։ 95 մանկապարտեզում երեխաներին տարե տեղավորել են, պադվալում կանալիզացիան չեն մաքրել։ Երեկ մեկն ասում էր, ոնց որ Գրոզնին լինի։ Գրոզնին չգիտեմ, բայց 95 մանկապարտեզի բակը հիշեցնում է Գազան, Իսրայելի հարվածներից հետո, խայտառակությունը։ Այդ ձեր վերանորոգած մանկապարտեզների համար ամոթ է ուղղակի։ Նաև մանկապարտեզների վերադարձման հետ կապված ասեմ, պարոն Խաչատրյանը ստեղ չէր, որ ասեմ, ես ժամավաճառությամբ զբաղվող չեմ։ Այդ 3 տարի եկել եմ, ասում եմ, տո առնողին էլ, ծախողին էլ, հետ չբերողին էլ։ Կարող էին Արեգ Գիրիքյանի խոսքերն ասեմ, բայց բարեկիրթ կլինեմ։ Եկել եմ, 8 տարի իշխանության եք, մի հատ մանկապարտեզ հետ չեք բերել։ Գիտեք, այսօրվա իշխանությունը, երբ որ մի բանը իշխանական բուրգի մեջ վատ է լինում, մեկը կաշառք է վերցնում, ասում եք՝ Նիկոլ Փաշինյանն ինչ մեղավոր էր, ներքևիններն էին խարապ կամ մյուսը։ Նիկոլ Փաշինյանը որտեղից պիտի իմանար, բայց Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին, եթե մի հատ պահակ ծուռ քայլել, ասում եք՝ Ռոբերտ Քոչարյանն է մեղավոր, որովհետև ինքը ուժեղ ղեկավար էր։ Ժողովուրդ, այդ նույն տրամաբանությունը պրոյեկտեք ձեր վրա, դա է ճիշտը։ Ինչ ասում եք, պրոյեկտեք ձեր վրա։ Ժողովուրդ, հասկանում եք։ Ստե պատգամավորներ կան, իմ մոտ տպավորությունն է, որ մինչև իրանք գիտեն, fake account-ի դեմը նստած են իրանք։ Տղեկ, ձեր դեմքը երևում է ստեղ։ Արդեն մի բան որ ասում եք, ամեն ասացի համար պատասխանատվություն կրեք։ Խոսում եք զոհերի թվի մասին։ Ժողովուրդ, ես եղել եմ 1000 դրամների հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամն ու անվճար եմ աշխատել։ Ինձ հեռացրել են, որովհետև փողերը մուտք չէր լինում։ Կանդրադառնամ, մի քանի անգամ ու հրապարակել եմ այդտեղից ես։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր։ Նախագահ Քոչարյանի կառավարման 10 տարիներին հակառակորդի գնդակից, եթե ճիշտ եմ հիշում, զոհվել են 93-ը։ Ընդհանուր 114, ովքեր փոխհատուցում են ստացել, այսինքն փոխհատուցում չէ, աջակցություն, այդ գումարը տրամադրել ենք մենք, փոխհատուցում երբեք չես կարող տալ զոհվածի ընտանիքին, իրենց հասանելիք գումարը տվել եք։ Իսկ կարող եք դուք այստեղ կանգնած հրապարակել, թե Նիկոլ Փաշինյանի կառավարման 8 տարիներին քանի զոհ է եղել։ Խնդրում եմ, դա ասեք։ Նույն խաղաղ պայմաններից եք խոսում, Ազատի զորամասի դեպքում միայն 15, եթե ճիշտ եմ հիշում, մահ գրանցվեց։ Ժողովուրդ, այդ որ խոսում եք, այդ որ խոսում եք, միշտ հիշեք, որ մարդիկ կան, ովքեր հիշում են, վերլուծում են, գնահատական են տալիս։ Պարոն Եղոյան, խոսում եք ռուսական ազդեցությունից, որ պիտի զերծ մնանք, չէ՞, այս 5 տարիներին։ Ինչ եք ուզում ասեիք, էլի, Ռուսաստանի հետ կապված։ Գիտեք, անկախություն, եթե դուք ուզում եք ունենալ, տնտեսական անկախություն ունեցեք, ժողովուրդ, որովհետև վերջի տարիներին, նույն ուկրաինական պատերազմից հետո, պատերազմի ընթացքում, գիտեք, մեր երկիրը հայտնվեց բարենպաստ կարգավիճակում։ Բա ռազմավարական պլանավորեիք տնտեսական առումով, որ կարող այդ հոսքերը կտրվեր։ Բա վաղը որ հանկարծ այդ հոսքերը կտրվեց, ձեր առաջի 10 հարկատուներից քանիսն են կապված այդ պատերազմի արդյունքի հետ։ Մոբայլ ցենտրը, Վեստան թե Վեգան, բանկային համակարգը, այդ անկախությունը ամեն տեղ պետք է լինի, ամեն տեղ։ Ու հիշեք, ցանկացած անպատասխանատու խոսք հետևելու է ձեզ ստվերի պես։ Շնորհակալություն։